Հաշվված օրեր անց պարոն Կարապետյան խորհրդարանական ընտրություններ են և կոչ եք անում քաղաքացիներին ակտիվ մասնակցություն ունենալ։ Ինչով է կարևոր, որպեսզի ավելի շատ քաղաքացի մասնակցի ընտրություններին և արձանագրվի մասնակցության բարձր ցուցանիշ։ Ցանկացած հասարակության համար դա շատ անհրաժեշտ է։ Դա առաջին հերթին, որ մենք ունենանք ակտիվ հասարակություն, որ մենք դուրս բերենք հասարակությանը այս վախերից, որ այս տարիների ընթացքում իրենց ներշնչել է Փաշինյանի իշխանությունը։ Մենք դուրս բերենք մարդկանց ապաթիայից, որով ամեն օր իրենք ապրում են։ Բացի դրանից, միայն ակտիվ մասնակցությունը կարող է բերել ընդդիմության վստահ հաղթանակին, իրենք օգտագործելով իրենց պետական ռեսուրսները ամեն գնով իրենց մարդկանց կարողանում են տանեն ընտրատեղամաս, բայց ընդդիմության կողմնակիցները, ապրելով այս վախի մթնոլորտի մեջ, հարկ չեն համարում կատարել իրենց պարտքը։ Դրա համար մենք ամեն օր կոչ ենք անելու, ամեն օր խոսելու ենք դրա մասին, որպեսզի մեր ժողովուրդը ավելի ինքնավստահ իրեն զգա, վախենալու բան չկա։ Վախկոտից վախենալը դա ամենամեծ պրոբլեմն է մարդկանց համար։ Չեն կարող միլիոնավոր մարդիկ վախենան աշխարհի ամենավախկոտ մարդուց։ Մենք հասնելու ենք մեր ուզածին և մեր նպատակին։ Ունենալու ենք մեծ հաղթանակ հունիսի 7-ին։